Անի Խաչատրյան, Լույս Խմբակցություն, Համեցեք, Տիկին Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, շեշտեմ, որ իմ բարձրացրած հարցերի պատասխանատուն բացառապես դուք եք, ես ձեզ եմ ուղղում հարցերը։ Ինչպես օրվա սկզբում նշեցի, Երևանում կան, ինձ ասացին, գրեթե 200-ին հասնող հոակներ, բայց չգիտես ինչու միայն մեկի, հա, տնօրեն ներկա ավականունիստին, և ես ձեզնից պահանջեցի, որպիսի հեռացնեք տվյալ անձնավորությանը կամ հրավիրեք մնացածին։ Դուք ասացիք, դուք սկզբում տեղյակ չէիք նույնիսկ, որ հոակի տնօրենն է այստեղ, և միայն իմ ասելուց հետո, որ այստեղ է թափառող կենդանիների վնասազերծման հոակի տնօրենը, դուք ասացիք, որ դուք եք հրավիրել։ Քաղաքապետը և ավականու խմբակցությունները կարող են նիստի հրավիրել մարդկանց, ովքեր օրակարգային հարցերի շուրջ ունեն, օրակարգային հարցերին առնչություն ունեն, այսպես դիմորենքում է։ Հիմա ես ձեզ եմ հարցս ուղղում, ինչ առնչություն ուներ տվյալ հոակի տնօրենը այսօրվա օրակարգային հարցերին։ Սա մեկ, երկրորդը հետո կտամ։ Շնորհակալություն, ես այդ պայն, որ դուք նշեցիք հոակի տնօրենը, իրոք չէի հասկանում ու մասն է խոսքը, որովհետև չասեցիք ու մասն է խոսքը, և այո, մենք ունենք 200 հոակ, բոլորին չեմ կարող կանչել, և ես այսօր հրավիրել եմ 2 հոակի տնօրեններին, այն հոակի, այն 2 հոակներ, ու հոակներ չէ, մեկը հոակ է, մեկը համայնքային հիմնարկ է, որոնք շատ ակտիվ գործունեություն են ծավալում և թեժ գծով մաքսիմալ շատ արձագանքներ ունենք, զանգեր ունենք այդ հարցով։ Սա շների, այսինքն մենք գիտենք, հա, կենդանիների վնասազերծման հոակի մասն է խոսքը և աղբանություն և սարմակրում մեր համայնքային հիմնարկի մասն է խոսքը։ Պարոն Գրիգորյանին և պարոն Բեգոյանին հրավիրել էի, որովհետև ակնկալվում է, որ հարցեր պետք է լինեն և աղբանությունից հարցեր և պետք է լինեն կապված մեր Երևան քաղաքում թափառող կենդանիների հետ։ Բնականաբար, որովհետև ամեն գործակարգավորական խորհրդակցության ժամանակ ամենամեծ տոկոսը, դե աղբանության մասին խոս չկա, ինքը միշտ ստաբիլ առաջին տեղով է գնում մեր թեժ գծի, և երկրորդ տեղով միշտ գալիս է մեր թափառող կենդանիների հարցը, այդ պատճառով ես երկուսին հրավիրել եմ, և ընդհանրապես այն հարցերը, այսինքն քանի որ հիմա պարբերաբար է լինելու մեր հարց ու պատասխանները, այն հարցերը, որոնք ակտուալ են լինելու այդ ժամանակահատվածում, ես այդ մարդկանց, ՓԲ կլինի, ՀՀ կլինի կամ ինչ-որ կազմակերպություն կլինի, իմ կողմից կհրավիրեմ, որպեսզի առաջին դեմքից լսենք պատասխաններ, իմիջիայլոց այդ պատասխանները նաև ինձ են հետարքիր։ Շնորհակալություն։ Արձագանքեմ առաջին հարցի հետ կապված, պարոն քաղաքապետ, ցանկացած ոլորտ ունի իր փող քաղաքապետը, ով կպատասխանի։ Աղբանության հիմնարկը, այո, այսօր աղբանության հիմնարկի հետ կապված հաստիկացուցակն ավելացնելու հետ կապված կար օրակարգային հարց, և նորմալ էր, որ աղբանության հիմնարկի տնօրենն էստեղ էր, բայց իմ համար միևնույն է աննորմալ է, ինչպես է կընտրել հոակի տնօրենը։ Այսօր աննորմալ չի, ես կարող եմ ասել, ինչպես է կընտրել, ինչպես իմ գործընկերն է սիրում ասել, չստացվեց լղոզել, ասեմ, որ 1.5 ամիս առաջ, ինչպես ես գրառում մեր արը, որ այսօր լույսը չի բացվելու այս հոակի տնօրենի համար, այդ պատճառով է ինքը այստեղ, ինչև է, հիմա հաջորդ թեմային անդրադառնամ, պարոն քաղաքապետ, հաջորդին անցնեմ։ Համաձայն Երևան տիմորենքի, Երևան քաղաքի ավականին, Երևանի տեղական ինքնակառավարման բարձրագույն ներկայացուցչական մարմինն է։ Փաստացի մեր լիազորությունների մեջ է մտնում քաղաքապետի և քաղաքապետանի ենթակայության տակ գտնվող հիմնարկների գործունեության վերահսկողությունը, և սրանից բխում է, որ մեր այցը թափառող կենդանիների վնասազերծման հոակ և տեսանելի խնդիրների բարձրաձայնումը օրենքի սահմանում էր, և ես մինչև օրս չեմ կարողանում հասկանալ տվյալ հոակի այտորվա տվյալ հոակի տնօրենի այտորվա ճղացիկ պորտկումները մեր այցի ժամանակ, և դրան հաջորդած նույն ճղաձգությամբ ֆեյսբուքյան գրառումները իր և իր փոխտնօրենի, իդեպ փոխտնօրենի աշխատանքը ամբողջ աշխատանքային օրվա մեջ միայն ֆեյսբուքում գրառումներ անելու մեջ են կանոն, ես կարող եմ նույնիսկ ձեզ ուղարկել սքրինշոթերը։ Եվ դրան հաջորդած, ինչպես ասեցի, սոցցանցերում արած գրառումները, պարոն քաղաքապետ, նոր Հայաստանի հեղափոխությունից հետո, հա, նորանշանակ ձեր կողմից, նորանշանակ կադրերը պետք է գիտակցեն իրենց պատասխանատվությունը նոր Հայաստան կառուցելու գործին ուղված, այլ ոչ թե փորձեն վայելել իրենց պաշտոնները, ինչպես նախկինները։
Պարոն քաղաքապետ, պահանջում եմ, որ դուք կարգավոր կարգի հրավիրեք իրանց լիազորությունների սահմանները չճանաչող ձեր նորանշանակ կադրերին։ Այս դեպքում թափառող կենդանիների վնասաձերծման հոգի տնօրեն պարոն Բեգոյանին, ում լույսը խավարով է պատվել ու որի խավարը այլևս դժվար թե լույս առկայծի։ Սա ի դեպ պարոն Բեգոյանի Facebook-յան գրառումից մի հատված էր։ Եվ ես նշում եմ, որ բացառապես ձեզնից եմ ուզում, ես ձեզ եմ ներկացրել իմ պահանջը ձեր կադրերին կարգի հրավիրելու։ Հարցը որն է, Տիկին Խաչատրյան ջան։ Ինչի մինչ չեք արձագանքել ավականու խմբակցությանը այդ ջղաձիկ վերաբերմունքի համար, պարոն քաղաքապետ, այսինքն հատուկ արտոնություններ եք տալիս նախընտրելի հուակի տնօրեններին, որ հատուկ արտոնությամբ էլ այսօր այս դահլիճ եք հրավիրել միայն իրեն։ Տիկին Խաչատրյան ջան, անկեղծ հարցը չհասկացա, որովհետև եթե ինչ-որ հարց լիներ ձեզ մոտ, կարող էի գրավոր կամ բանավոր քննարկենք, բայց չի եղել քննարկում, մի կողմ, ուզում եմ ասել, ուղղակի պարոն Բեգոյան, ձեզ էլ խոսք կտամ, ուզում եմ ասել, որ առաջին հերթին, որ այս շների վնասազերծման կենտրոն ՀՈԱԿ-ը, դա կայացած կառույց է, երբևիցե այսպիսի կառույց քաղաքապետարանը չի ունեցել, մինչ այսօր հարցերը լուծվել են ուղղակի կրակոցով, ուղղակի տանջամա հանելով, լուծվել է ուղղակի շան ձագերին ջրի մեջ խեղդելով կամ հողով ուղղակի ծածկելով, այս անմարդկային վերաբերմունքն է եղել առ այսօր, հիմա մենք ունենք ՀՈԱԿ իրոք պրոֆեսիոնալներով համալրված, կոնկրետ շատ ճիշտ աշխատող, կոնկրետ պլանը դրած եւ այդ պլանը հստակ կատարող, այն որ այս ՀՈԱԿ-ը դուք շատ լավ գիտեք, որ մենք շինարարությունը գնում է եւ մոտավորապես ամիս-ամսի կեսից կամ չգիտեմ մաքսիմում 2 ամսից վերջնականապես պատրաստ է լինելու հիանալի կլինիկա, ես կարող եմ ասեմ տարածաշրջանում այսպիսի կլինիկա չի լինելու, այնտեղ լինելու են բոլոր ամենալավագույն պայմանները կենդանիների համար եւ իրենց ստերջացման համար, չիպավորման համար, մի կրիպսավորման համար, մի խոսքով բոլոր գործողությունները կատարելու համար, այժմ այս պայն եղած հնարավոր պայմաններում, որովհետեւ սա նույնպես ճգնաժամային լուծում է տրվել, դուք շատ լավ գիտեք, որովհետեւ մենք երկու տարբերակ ունենք, կամ մենք երբ որ եկանք արդեն այստեղ քաղաքապետարան, այնքան էլ շատացել մեր շների, թափառող շների քանակը, որ իրապես արդեն սահմանագիծը հատում էր, որ պրոցեսը անվերահսկելի դառնար։ Եվ մենք երկու տարբերակ ունեինք, մասսայական գնայինք ոչնչացմանը շների, թե շատ մեծ պատասխանատվություն մեր վրա վերցնեինք, հայտարարություն անեինք եւ ստերջացնելու միջոցով կարգավորեինք թվականակը։ Մենք արեցինք երկրորդը, մենք արեցինք մարդասիրականը, արվում է, ես ձեզ ասեմ, եկել են շատ միջազգային կազմակերպությունները, տեսել են մեր մասնագետների աշխատանքը, շատ բարձր են գնահատել, ես սա ուղղակի չեմ ասում, իրապես դա այդպես է, եւ նաեւ իսկ ինչ կապված է այցելելու մասին, գիտեք ինչ կա, հենց նորք Մարաշի մեր սրտաբանականը էլի մեր ՓԲ-ն է, բայց ոչ ոք չի ասում, կարող է ավականո անդամը մտնել օբան վիրահատարան եւ մի հատ տեսնել, թե վիրաբույժը ինչպես է աշխատում, կամ մտնել պալատ, թե տեսնել պալատում ոնց են պարկած հիվանդները, դա ամենևին հարգելի նորը։ Որ այդ ՀՈԱԿ-ը դիմակներու մնացածն ունենար տրամադրեր, այդ ժամանակ շատ լավ կլիներ։ Խնդրում եմ մինչև վերջ ասեմ, այսինքն եւ ամենևին էլ անգամ մեր խմբակցությունում այս խոսակցությունները եղելա տարբեր խմբակցությունների մեջ, ամենևին էլ, հա, ամեն մի ավականո անդամ չի կարող ուղղակի ներս մտնել մանկապարտեզ եւ քնած երեխաներին նայել, թե ինչպես են քնած, լավ են քնած, թե վատ են քնած, հա, որովհետև ես որպես ծնող օրինակ դեմ եմ, որ իմ երեխան էլ է, հա, այցելում մեր ՀՈԱԿ-ներից մեկը, չեմ ասի որը, հա, բայց ես դեմ եմ կտրականապես, որ ավականո անդամ առանց ինչ-որ հատուկ զգեստի, առանց ինչ-որ մյուսի զգուշացնի, մյուսը գնա եւ տեսնի իմ երեխային, հա, ինչու եմ սա ասում, որ այդ ամեն ինչ, այսինքն այս պրոցեսը վերահսկելու նույնպես պետք է կանոնակարգված լինի, նույնպես իր կանոններ ունի, այսինքն ստուգումն էլ ունի իր կանոնները։ Դա նշանակում է պետք է տնօրենը ջղաձգվի։ Չէ, ես դրա մասին չեմ ասում։ Ես դեռ խոսում եմ կանոնների մասին, այն մասին, որ Հայաստանի Երևանի բյուջեից աշխատավարձ ենք տալիս փող տնօրենին, ով զբաղվում է միայն Facebook-ով։ Ահա, շնորհակալություն։ Ուրեմն ես գնահատում եմ նորից եւ վերահաստատում եմ, ես գնահատում եմ մեր թափարող կենդանիների վնասազերծման կենտրոն ՀՈԱԿ-ի աշխատանքը ոչ թե լավ, այլ գերազանց։ Ես իրոք շատ շնորհակալ եմ իրենց, որ իրենք այս պայմաններում
որ մենք կարողացել ենք ստեղծենք այս արագ հապճեպ, որովհետև այլ տարբերակ չկա։ Այս պայմաններում ունեն այս արդյունքը, ինչ ունեն, իսկ սա հրաշալի արդյունք է։ Ես սա իրոք նաև մասնագետների պնդմամբ եմ ասում, մասնագետները կարող են դա վկայել, և բնականաբար ակնկալում եմ, որ շուտով կվերջանա մեր այս կառուցումը արդեն իսկական կենտրոնի և կտեղափոխվենք այնտեղ, այնքան լավ կլինի կայալինեմ, որ ես մի փոքր ինձ վազգամ կգնամ այնտեղ կպարկեմ։ Պարոն Բեգոյան, համեցեք։ Չէ, պարոն քաղաքապետ, չանդրադարձակ այն հատվածին, որ ինչու ենք բյուջեից ավելորդ գումար տալի փոխտնօրենին, ով ամբողջ օր աշխատանքային ժամին գտնվում է Facebook-յան գրառումների դաշտում։ Եթե ես այդպես խոսեմ, ես վերջում կարձագանք եմ ընդհանուր արդեն։ Հա, ես ասեցի նույն, եթե ես ասում գերազանց եմ, հա, գնահատում, նշանակում է ես գտնում ամեն մեկը իր տեղում է եւ անում է իր ճիշտ աշխատանքը։ Դա ձեր կարծիքն է, Տիկին Խաչատրյան, նորմալ է, դուք կարող ձեր կարծիքն ունենալ։ Չէ, ես եթե դուք ապացուցեք, որ աշխատողն է, հերացրեք ուրեմն։ Եթե դուք ապացուցեք, որ ինքը ամբողջ օրը Facebook-ում է, ես ձեզ կապացուցեմ աշխատանքային բոլոր ժամերի գրառումները։ Շնորհակալություն, եթե դուք դա ապացուցեք, որ ինքը ամբողջ օրը Facebook-ում է, եւ ասեմ ավելին, մենք աշխատողներ ունենք մասնավորապես լրատվականում, որ էլի Facebook-ում շատ հաճախ են լինում, բայց դա չի նշանակում, որ վատ են աշխատում։ Բայց պարոն Բեգոյանին ուզում եմ երկու խոսքը եւ պարոն Սարգսյան, եթե կուզեք ձեզ էլ նայեմ։ Չէ, Facebook-ում ես ենթադրում եմ, որ պարոն Բեգոյան, պարոն քաղաքապետ, ես հասկանում եմ Տիկին Խաչատրյանի որդովածությունը եւ նպատակը ցեղ շպրտել այն կառույցների վրա, որոնք անհամեստորեն ասեմ բավականին լավ, ուրեմն ցուցանիշներ են ցուցադրում, բայց անդրադառնամ այդ այցին։ Այս պատմություն, այս զավեշտալի պատմության ամենամեծ զավեշտը կանում է նրանում, որ կներեք արտահայտությանս, վիրահատության պահին ներխուժել են վիրահատարան, երբ որ կատարում են վիրահատություն, ներխուժել վիրահատարան և խոսել սանիտարական վիճակից, անկեղծ դա իմ համար անընդունելի է։ Իրանց այսպես լայֆի ընթացքում առած միակ բանին, որ կհամաձայնվում, դա այդտեղի սանիտարական վիճակի մասին իրենց ասած խայտարակ պայմաններ էր, որը ստեղծել էին հենց իրենք, ուղղակի փողոցային հագուստով, ներխուժելով, ավելին վիրավորելով։ Ձեր աշխատողներն էլ էին փողոցային հագուստով։ Լսենք միջևերջ, հետո դու կարձագանքել ես։ Վիրավորելով բժիշկներին, անասնաբուժներին եւ աշխատակիցներին։ Ինչ ասեք, քաղաքապետ, խնդրում եմ ձեր խորհրդականին ասեք, որ նստած նկարելու փոխարեն լսի, էլի Տիկին, չգիտեմ, ներողություն եմ խնդրում, ձեր ազգանունը չգիտեմ, նստած իմ բանը ամբողջ ընթացքում ինձ նկարում, ես դեմ եմ, որ դուք ինձ նկարեք գործ տալու համար։ Տիկին Խաչատրյան ջան, շատ լավ, եկեք բոլոր աշխատող, շնորհակալություն, դե տեսեք քանի հոգի են ձեզ հետևից նկարումը, դե դուք ուղի եթերում էլ եք, կներեք էլի, տարբեր գործառույթների համար, Տիկին Խաչատրյան։ Տիկին Խաչատրյան, ես ձեզ չընդհատեցի, երբ դուք խոսում եք, ես ձեզ չընդհատեցի, Տիկին Խաչատրյան, թե ձեզ հետաքրքիր չի իմ պատասխանները, մեկա դուք ձեր մինիմալ ծրագիրը կատարել եք։ Հա, ես մի հատ կարգի հրավիրվեք, իմ ծրագրին դուք տեղյակ չեք, իմ ծրագիրը դեռ ես ձեզ ասեցի, որ ձեր խավարած լույսը այլևս չի արտացոլելու։ Տիկին Խաչատրյան ջան, ծրագիրը իրականացրեք։ Տիկին Խաչատրյան, շատ կներեք, ես անդրադառնամ այդ խավարած բառերին, ուրեմն բայց եթե խնդրեմ կարճ լրատվամիջոցների ներկայացուցիչներ, իհարկե ես հասկան այդպես էլ կասկածում էի, որ Տիկին Խաչատրյանը կօգտագործի իր B պլանը, այն է, երբ չի կարող անպատասխան տալ կատարված գործողությունը, ինքը բարձրացնի աղմուկ, բայց միևնույնն է, ես փորձել եմ պատասխանել։ Ուրեմն, ինչ վերաբերում է այդ խավարած բանին, ես իմ էջում ունեցել եմ Facebook-յան գրառում, որտեղ գրառում եմ կատարել, բառացիորեն անգիր ասում եմ, դեմ եմ այն օրենքին, որով չընտրված մանդատ է ստանում, լույսը վերածվում է խավարի, իսկ խավարը լույս ձևանում։ Ես փաստորեն այդպես հասկացա, որ դուք ընդունում եք, որ դուք չընտրված եք, եթե այդ բառերը ձեզ այդքան ցավ է պատճառը։
ձեր բարախաղը չի անցնի եւ դուք ինչպես պարոն քաղաքապետ արդեն իսկ ակնհայտ է պարոն Սչնելի ստերջացման հոգի գործողությունների մեջ է մտնում հա պարոն ընտրությունների արդյունքները ամփոփելը գնացեք Մուկուչյանին փոխարինեք լավ ինչև է ես արձագանքեմ պարոն քաղաքապետ արդեն իսկ ակնհայտ է որ ձեր լյուբիմ չի քոակի տնորենը նախապատրաստված գրություններով եկել էր ինչի երեք է ձեր կողմնա պահությունը ես կվիրավորվեի մյուս 200 հոգի տնորենների կողմից փոխարեն ինչև է ես նորից եմ կրկնում ու նորից ասում եմ պարոն Բեգոյանին պարոն Բեգոյան այո ձեր խավարը այլևս չի լուսանալու ես ձեզ դա խոստանում եմ ամաթե չի կարելի Հայաստանի Հանրապետության քաղաքացու խավարը լույսը խավարեցնել ամաթե Վիկին Խաչատրյան պարոն Բեգոյան ուրեմն Նաև ինչ իրավունք ունի հողակի տնորենը ավականի նիստին ավականու անդամին ամոթանք տալու։ Ներեղություն, բայց նիստի ժամանակ դուք ով եք, որ ինձ կարող եք դուք Խաչատրյան, մենք հարգենք էլի մեր ավականու ինստիտուտը։ Տիկին Խաչատրյան, ես ասեցի ձեզ, Տիկին Խաչատրյան, ոչ ոքի ես չեմ հերացնելու, պարոն Բեգոյանը շատ հանգիստ նորմալ պատասխան է տալիս, բայց այնինչ դուք անընդհատ բղավում եք, Անիջ անդադ ավելի աղմուկ եք բարձրացնում։ Լսեք, դուք ասում եք ձերը։ Խնդրեմ, դուք ձեր ասած ասեք, պարոն Բեգոյանը պատասխանեց, սաղս, ասում եմ, բոլորին լսեցին։ Ես հուսում եմ, որ ձեր սպառնալիքները այնպես քրեական չէին, ուղղակի այդպես հա ճակերտավոր էին, շնորհակալություն։ Հիմա ամեն ինչ պետք է որ պարոն Բեգոյանը Չէ, ամեն ինչ պետք է որ պարոն Բեգոյանը Գնանք առաջ։